Բարև ձեզ, ողջույն նաև մեր դիտողներին։ Հերթական ծանր ժամանակներն է, կրիզիսը չի վերջանում Հայաստանում, ցավոք սրտի։ 30 տարի անցավ, 30 տարվա մեջ 30 տարվա ընթացքում երկիրը չկարողացանք կամ չկարողացան, միասին չկարողացանք ամրացնել, ուժեղացնել, ու շատ արագ քանդվեց ամեն ինչ։ Պարտվեցինք պատերազմում ու ողբերգական վիճակ է իրականում հիմա։ Խնդրեմ մեկնաբանեք, որտեղ ենք սխալվել ու ինչի չի ստացվում մեր մոտ, որպես հավաքական կերպար հայերիս մոտ։ Համեցեք, ով է սկսում։ Ես կսկսեմ, նախ եւ առաջ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը մտահոգված է պետության առջև ծառացած ներքին եւ արտաքին մարտահրավերների առկայությամբ, սակայն չի կարողանում հստակ մատնանշել հասկացությունների տիրույթում, թե ինչ է պետությունը։ Պետությունը հասարակության կառուցվածքային կառավարման համակարգ է, սակայն կառուցվածքային կառավարումը առաջանում բխում է ոչ կառուցվածքայինից։ Եթե ինչ-որ գաղափար, նպատակ ձեռք է բերում կայունություն ոչ կառուցվածքային կառավարման տիրույթում, ապա տեղեկատվական հոսքերը կարճ ժամանակ անց սկսում են սպասարկել տվյալ գաղափարի նպատակի օրակարգը, նպաստելով հասարակական հաստատությունների բյուրեղացմանը։ Այլ հարց տանք, հայերը որպես հավաքական հանրույթ, արդյոք կարիք ունեն պետության, եւ ինչ գործառույթներ պետք է իրականացնի տվյալ տարածքում գործող պետական հաստատությունները։ Տվյալ հարցերին եթե պատասխաններ չունի իշխող քաղաքական դասակարգը եւ կապ չունի, մի կուսակցությունը փոխում է մյուսին, ասենք տարբեր գաղափարներ են առաջ քաշում, բայց բովանդակային առումով ձգտում են մինուս անվերջության։ Այսինքն ըստ էության շատերը ասում են հայերը ազգ են, կայացել են որպես ազգ, սակայն տանք ազգի բնորոշումը։ Ազգը պատմականորեն կազմավորված մարդկանց խումբ է, խարսված ընդհանուր լեզվի, տարածքի, տնտեսական գործունեության, կյանքի իմաստի, հոգեկերտվածքի ամբողջականության վրա։ Այստեղ մենք կարևոր ուշադրություն պետք է դարձնենք կյանքի իմաստի հասկացության գոյության վրա։ Եթե գոյություն չունի կյանքի իմաստ, ապա մյուս հասկացությունները եւս էական նշանակություն չունեն եւ պատմական երկարատև ժամանակաշրջանում առաջի հայացքից պետական ինստիտուտները կազմալուծվենք, փոշիանան, կանեանան եւ ի վերջո նույն տվյալ ազգն էլ որոշակի տիրույթից կանեանա ուղղակի։ Սա պետք է հասկանալ։ Եվս այսքանը։ Շարունակեմ Գորի միտքը, ըստ էության եթե նորից վերադառնանք ազգի բնորոշմանը, ապա այդ բնորոշման մեջ եղած հասկացությունների մի մասը հիմնականում ներկայի ու անցյալի հետ գործ ունեն։ Եվ միայն այն մասն է ապագային միտված, որը գործ ունի տվյալ ազգի ապագայի տեսլականի իդեալների հետ, այսինքն ապագայում այդ ազգը իրեն ինչպիսին է տեսնում եւ եթե այդ հատվածը անտեսվում է կամ այդ հատվածում սխալ պատասխաններ են հնչում, ապա ըստ էության ազգը կորցնում է ապագան։
Ըստ էության դա է այսօր կատարվում Հայաստանում եւ եթե մեկ այլ տեսանկյունից մոտենանք քո առաջ քաշած հարցին, Վիգեն, թե իսկ ինչու է 30 տարին կառուցում, ըստ էության չէին կառուցում, ըստ էության չկար ապագայի հստակ տեսլական եւ հայտնի է, որ Աստված խոսում է մարդկանց հետ կյանքի իրադարձությունների լեզվով։ Այսինքն այսօր Աստված հայրին ինչ ասում։ Ըստ էության ասում է, որ դուք ինչ որ բան այն չեք արել ու այն չեք անում։ Ընդ որում տարբեր լեզուներով է ասում։ Ասում ենք վիրուսի լեզվով, պատերազմի լեզվով, մի քանի երկրաշարժերի լեզվով եւ այլն։ Սա է խնդիրը։ Այսինքն եթե մենք ի վերջո եւ ցանկացած ազգ ի վերջո իր առաջ դնում է աստվածահաճո ապագային միտված արդար նպատակ, դնում է իր առաջ մի տեսլական, որին անկեղծորեն ձգտում է, ապա այդ պարագայում միայն տվյալ ազգի երկրի առջև բացվում է ապագա։ Հակառակ դեպքում ընդամենը իրադարձությունները այնպես են զարգանալու, որ գնալով ավելի է վատանալու վիճակը, մինչև հասկանանք բոլորս, թե Աստված մեզնից ինչ է ուզում։ Սա է։ Իսկ ինչ է ուզում Աստված մեզնից ըստ ձեզ։ Ըստ էության խնդիր է դնում մեր առաջ, որ մենք պետք է մեր առաջ դնենք աստվածահաճո գաղափարներ, մենք պետք է ունենանք այնպիսի տեսլական, որը միտված է արդար աշխարհակարգ, արդար հասարակական կառուցվածք ունենալու։ Ինչքան ուզում ես ազգային պետություն սարքի, եթե այդ ազգային պետությունը իր առաջ արդարության եւ մարդ դառնալու գաղափարները, իդեալները չի դնում, չունի ապագա այդ ազգային պետություն։ Եվ ի վերջո հենց այդ ուղղությամբ պետք է մենք առաջի հերթին մտածենք։ Արդյոք ապագա կունենա այն պետությունը, որտեղ ասենք բանկի, այսինքն մի հաստատության, որը տոկոսով փող է տալիս աշխատողը, ասենք մի 10 անգամ ավելի շատ աշխատավարձ է ստանում, քան ուսուցիչը, օրինակ։ Դա անհեթեթ մի հատ համակարգ է, որը բնական է ապագա չի ունենալու, չի ունենալ ապագա եւ Հայաստանում եւ ցանկացած այլ մասում երկիր մոլորակի։ Այսօր այդ process-ն ենք մենք տեսնում, դրականատեսն ենք։ Ուղղակի չգիտեմ ինչու, բայց հայրից է սկսվել, տենց բան կա, չէ, ասում ամեն ինչ հայրից է սկսվում, այս անգամ էլ հայրից սկսվեց, այդպես է։ Հիմա մեր առաջ այդ խնդիրը դրված է։ Կամ մենք ի վերջո բռնում ենք արդար հասարակարգ ստեղծելու, կառուցելու, շինարար ազգ դառնալու եւ դեպի ապագա միտված խնդիրներ դնելու ու լուծելու, կամ էլ մենք վտանգված ենք որպես ֆիզիկական գոյություն եւ երկրի կենսոլորտից փոշիանալու վտանգի առաջ ենք կանգնած։ Աստացի մենք ունենք հիմա քաղաքական ուժեր, ովքեր որ ձեր ասած աստվածահաճո գաղափարներն են արծարծում, ունենք այդպիսի քաղաքական ուժեր։ Տեսանելի չի ամենայն դեպս։ Կան ուժեր, որոնք ասենք միգուցե ինչ-որ առանձին վերցրած էլեմենտների մասին են խոսում այդ ընդհանուր համակարգի, բայց մի որևէ ուժ, որը այսօր առաջ քաշի այդ միասնական տեսլականը ապագայի արդար հասարակարգի, այդպիսի ուժ հրապարակում այս պահին չի երևում։ Եվ խոսել ենք նախկինում, կարծում եմ ճանապարհը քաղաքական ուժ միջև գոյանալը դա պետք է ինչ-որ ձևով այդ գաղափարները գոյանան քաղաքական դաշտից դուրս առաջին հերթին, այսինքն մարդկանց մի խումբ գոյանա, որոնք նման նպատակներ են իրենց առաջ դնում եւ դա կլինի առաջի քայլը, միգուցե դրանից հետո, երբ այդ գաղափարները տարածում ստանան եւ որոշակի
փոփոխություններ տեղի ունենան ազգի հոգեբանական կերտվածքում, ապա կծնվի նաև այն քաղաքական ուժը, որը այդ գաղափարները առաջ կտանի, բայց այդ ճանապարհ չկա, չի կարող հենց այնց տեղը մեկ էլ օդից այդ քաղաքական ուժը բուսնի, առաջնայինը հոգեբանական կերտվածքի փոփոխությունն է, կփոփոխի։ Իսկ այդ անհատները ինչի չեն ի հայտ գալիս, ինչ որ շատ է այդ սպառողականության հոգեբանությունը մտել ու մարդիկ սկսել են շատ կարճ մտածել, ինչն է պատճառը, որ մարդիկ չեն ուզում հավերժական գաղափարների մասին մտածեն ու դրանց համար աշխատեն։ Ինչ են կորում տենց մարդիկ, կորել են, չկան էլ Հայաստանում տենց մարդիկ, ում առաջնային գումարը չի հետաքրքրում։ Հավատում եմ, որ տենց մարդիկ կան, այդ մարդիկ առաջ են գալու, այդ մարդիկ իրար գտնելու են եւ այդ գործընթացը թափ է հավաքել։ Լավատես եմ այդ առումով եւ կարծում եմ, որ կտեսնենք նաեւ այդպիսի զարգացում։ Գորջեն, դու ինչ կասես։ Ասես թե Աստված անհիշելի ժամանակներից մեզ սուբյեկտ կառավարիչների միջոցով, մարգարեների միջոցով ցույց է տալիս բազմաց մարդկության միավորման միակ ճշմարիտ ուղին, անցնցում կառավարում իրականացնելու համար մեկ ճանապարհ գոյություն ունի, մյուս ճանապարհները ըստ էության տանում են ավերվածությունների, պատերազմների, ի վերջո երկիր մոլորակի թուլացմանը։ Տվյալ ճանապարհը հետևյալն է, բոլոր հնարավոր միջոցներով կլանիր ամբողջասերուցքային մարդատյաց սոցիալական կառուցակարգի բաղադրիչները, ինչպես քո երկրում, այնպես էլ ամբողջ մոլորակի մասշտաբով։ Այլ ճանապարհ գոյություն չունի։ Մյուս ճանապարհները թե վերնախավը կգա, կառավարի, ամեն ինչ նորմալ բնականon հունի մեջ կընկնի, թյուր կարծիքներ են եւ ապագա չունեն։ Նախևառից սկսենք նրանից, որ Աստված չի հանդուրժում ու եւ չի հանդուրժելու ամբողջասերուցքային սոցիալական կառուցակարգը սերունդների շարունակականության, հաջորդականության տիրույթում։ Եվ ցանկացած փորձ հակառակ գնալու վերջինիս կամքին կպատժվի տարբեր միջոցառումներ կիրառելով այն մարդկանց նկատմամբ, որոնք կցանկանան տվյալ կառուցակարգը պահպանեն։ Մեկ ճանապարհ կա։ Կլանիր մարդատյաց սոցիալական փոխհարաբերությունների կառուցակարգերը, ինչպես քո երկրում, այնպես էլ ամբողջ մոլորակի մասշտաբով։ Միակ անցնցում կառավարում իրականացնելու միջոցն է։ Այլ միջոցներ չգիտենք։ Եթե քաղաքական դաշտը գիտի, թող մեզ հուշի, իսկ մենք միայն կողջունենք նման մոտեցումը։ Լավ, իսկ մինչև ոչ ստրուկտուրային, ոչ համակարգային իշխանություն ձևավորել, այսինքն մարդիկ, ովքեր հավերժության մասին փորձում են մտածեն ու երկարաժամկետ են աշխատում։ Մինչև տենց մարդկանց հավաքվելը, մինչև տենց մարդկանց կողմից համապատասխան գործունեություն ձևավորելով կառուցվածքներ ստեղծել է, որ հաջորդիվ պետությունը ինչ-որ ձև կայանա։ Մենք հիմա ունենք փաստացի խնդիր անվտանգության հետ կապված, որը իսկապես լուրջ խնդիր է ու քանի գնում է մենք հասկանում ենք, որ մենք հնարավոր է ավելի շատ տարածքներ կորցնենք ու շատ տարբեր են մտքերը, ոմանք ուզում են գնան նորից կռվեն, ոմանք ուզում են ոչինչ չանեն, եւ այլն, այդ միջին, հա, տարբերակը ծայրահեղականներ են հիմնականում։ Իսկ լավագույն անցնցում տարբերակը այս ժամանակահատվածում անվտանգություն ապահովել Հայաստանին, որպեսզի հաջորդիվ այդ ասած process-ները հանգիստ կարողանանք իրագործենք, որովհետեւ դրանք երկարաժամկետ են։
Մենք մի օրում չեն լինում, մի ամսում կամ մի տարում հավանաբար չեն լինում։ Ինչա պետք անել ներկայիս իշխանությանը կամ ապագա գալիք իշխանության, ինչա պետք խորհուրդ տալ, որ իրանք անեն, որովհետեւ Հայաստանը անվտանգ լինի, մինչև որ մենք կարողանանք այդ մեր ուզած հայկական երազանքին դեպի ձգտենք, պետական երազանք, ազգային երազանքին, չգիտեմ, ոնց ասեմ։ Ըստ իս մի ճանապարհ կա ֆիզիկական անվտանգությունը ապահովելու, դա այնպիսի հարաբերություններ կառուցել Ռուսաստանի հետ, որոնց պարագայում Ռուսաստանը ցանկություն կհայտնի ապահովել Հայաստանի ֆիզիկական անվտանգություն։ Ուրիշ ճանապարհ ես չեմ տեսնում։ Ռուսաստանը ցանկություն կհայտնի, կուզի Ռուսաստանը հիմա տվյալ Հայաստանին, տվյալի վիճակում գտնվող։ Ըստ քեզ։ Դա արդեն կախված է նրանից, թե ինչ օրակարգով կզարգանան հայ-ռուսական հարաբերությունները, ինչ մակարդակի կբարձրանան դաշնակցային հարաբերությունները, ինչ հարցադրումներով հանդես կգան կողմերը եւ կներես որ ընդհատում եմ հիմիկվա մակարդակով հնարավոր է հիմիկվա իշխանության։ Քանի որ ներկայիս քաղաքական դաշտում գործող հիմնական ուժերը չեն դեռևս առաջ քաշում ապագայի տեսլականի եւ արժեքային համակարգի փոփոխության խնդիրներ, կարծում եմ դա բավականին պրոբլեմային է դարձնում այդ հարցի լուծումը ներկա քաղաքական դաշտի արկայության պարագայում։ Թե գործող, թե ընդդիմադիր։ Այո։ Այսինքն ռուսական պրոտեկտորատա պետք մեզ իրանց պրոտեկշնն է պետք, մեզ իրանց օգնությունն է պետք, որովհետեւ մենք կարողանանք անվտանգություն ապահովենք ըստ քեզ։ Դե պրոտեկտորատ կլինի, թե ինչ կլինի, թե ասենք ուղղակի կլինի դաշնային պետություն, դա արդեն տեխնիկական խնդիրներ են։ Առաջնայինը հարկավոր է հստակեցնել եւ համաձայնեցնել արժեքային համակարգերը։ Արդյոք մենք ունենք որոշակի ընդհանրություն ռուս բազմաց քաղաքակրթության հետ, ապագայի տեսլականի առումով, արդյոք մենք արժեքային համակարգերը իրար, այսպես ասած, բռնում են, արդյոք մենք տեսնում ենք, թե ուր կարելի է գնալ միասին եւ ինչ ապագա կարելի է կառուցել։ Այս է խնդիրը։ Եթե մենք ընդամենը սպասում ենք, որ մի զորք կկանգնի մեր սահմաններին եւ մենք շարունակենք անել ինչ որ անում ենք 30 տարի, ապա ես չեմ կարծում, որ այդ բանաձևը աշխատող բանաձև է ներկա պարագայում։ Շնորհակալություն, Գորջան, դու ինչ կասես։ Ոնց մեզ համաձայն եմ պարոն Վալեսյանի հետ, ըստ էության պարոն Վալեսյանը խոսում էր հայեցակարգային եւ քաղաքակրթական կողմնորոշվածության մասին։ Այսինքն, եթե դու հայեցակարգային եւ քաղաքակրթական առումով կողմնորոշված չես, դու ավելի մեծ համակարգից աջակցություն չես ստանա, թե աշխարհը ընկալման տեսանկյունից, թե աշխարհայացքային համակարգերը հասկանալու տեսանկյունից, այնպես որ որոշակի ժամանակ անց պետք է կողմնորոշվել, թե ինչ հայեցակարգով, չէ, 3 էր պետք ինձ թվում։ Գուցե 3, չեմ ժխտի ասածը, բայց հիմա էլ ուշ չէ, ուղղակի պետք է օր առաջ ըստ էության կողմնորոշվել եւ աշխատել աստվածակենտրոն օրակարգի տարածման համար, թե քո սեփական երկրում, թե ամբողջ մոլորակի տիրույթում։ Ըստ էության, եթե ձևակերպենք, կարելի է հետեւյալ կերպ
ասել, պետք է ռուսերենով ասենք, приблизить вес многонациональной людской род к человечности. Իսկ եթե ավելի տեղայնացնենք, նախ եւ առաջ մարդ դարձրու քո քաղաքացիներին, իսկ ավելի դժվար է մարդ պահպանիր նրանց, ինչպես նաև տվյալ մոտեցումը տարածիր ամբողջ երկիր մոլորակի վրա։ Չէ՞ որ մենք կհամաձայնենք, որ համաշխարհային քաղաքական օվկիանոսը, ջուրը փտած եւ նեխած է։ Եթե դու խնդիր չես դնում այդ փտած ջուրը փոխելու, արմատապես փոխելու, այսինքն այլ կանոնների վրա դնելու, ապա վաղ թե ուշ տվյալ փտած կառույցները եւ ենթակառույցները կգան քո հետևից, քո պետության հետևից եւ քո ազգի հետևից։ Գուցե շատ չեն Հայաստանում մարդիկ, ովքեր կարծում են, որ այդ համակարգը փտած է։ Շատերի մոտ չի այդ կարծիքը դեռ, շատերը չեն հասկացել, որ փտած է, հենց խնդիրներից մեկն էլ է դա, չգիտեմ։ Ամեն դեպքում հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի, Աստված մեր հետ։ Կարծում եմ այսօր այսքան է։ Մինչ նոր հանդիպում։ Մինչ նոր հանդիպում։